Ես քեզ ունեմ էքսկլյուզիվ առաջարկ, որը ընդունելուց հետո Վիկան կլինի քոնը։ Բայց ո՞նց։ Ուղղակի հոգիդ վաճառում ես ինձ, իսկ դրա փոխարեն ստանում ես վեց ցանկություն։ Ես ցանկանում եմ, որ Վիկայի հետ ամուսնացած լինեմ, մեկ էլ շատ հարուստ լինեմ։ Էս համարտաբնակ կղզի ա, էս իմ նվերն ա քեզ։ Սպանի, ասում եմ, հիմա պետք է ուտենք, թե չէ։ Բայց նապաստակ։ Այս ցանկությունը իմ սրտով չէ։ Բա հիմա ի՞նչ ենք անելու։ Ես ուզում եմ լինել շատ հայտնի ու շատ սիրված երգիչ։ Կյանքս տամ քեզ, տամ քեզ, կյանքս, անջիգար յարս դու ես։ Էսի տուն չի, էսի կլիպ ա։ Նորա չափը։ Էնի քո լեվելի բան չի։ Էսի գժվում եմ սենց տեսարանների համար։ Դա սա քո ցանկությունը։ Վիկա, չես հասկանում սեղ մի բան ինչի։ Դու շատ վատ մարդ ես։ Մարդը դու ես, հանգստացի։ Ես հրեշտակ եմ։ Հիշում ես ինձ։ Ես առևանգել եմ Կորկինելի կնոջը։ Գլուխը տանի, որտեղ է ռումբը։ Այն աթոռի ետևում է։ Ինչ է կատարվում։ Այս տղամարդը իմն է։ Ուզում եմ լինել ռոմանտիկ։ Իս աշուղ եմ դուն թագավոր։ Ես քեզ կսիրեմ։ Փորիս մեջ ցեցեր կպտտի։ Արքան կկանչե։ Վերջին խնդրանքն է, որ Փետրվարի 26-ից դիտեք բոլոր կինոթատրոններում Գարիկ Պապոյանը, Սոնա Մաթևոսյանը, Կրկին փորձիր նոր ֆանտաստիկ կինոկատակերգությունում։